Մեզ միջնորդներ պետք չեն բանակցություններում։ Այս մասին Բաքվում մեկնարկած երկխոսություն հանուն խաղաղության և համաշխարհային անվտանգության 6-րդ համաշխարհային միջմշակութային համաժողովի բացման անհրաժողության ժամանակ հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, անդրադառնալով Հայաստանի հետ սահմանազատման և սահմանագծման աշխատանքներին։ Միջնորդները չեն ցանկանում օգնել, ուզում են մեր տարածաշրջանի գործերին միջամտել իրենց քաղաքական ու տնտեսական շահերի համար, ցանկանում են յուղ լցնել կրակի վրա, թեժացնելով իրավիճակը հարավային Կովկասում։ Մենք թույլ չենք տա, որ դա տեղի ունենա։ 30 տարվա հակամարտությունից հետո Հայաստանը նույնպես հստակ հասկանում է, որ մենք խաղաղություն ենք ուզում։ Այս տարածաշրջանում խաղաղության կարելի է հասնել միայն Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման միջոցով։ Բաքվի բռնապետը գլուխ է գովել, նշելով, թե իբր Հայաստանի հետ բանակցություններն ընթանում են Ադրբեջանի ներկայացրած փաստաթղթի հիման վրա։ Ադրբեջանն ակտիվորեն աշխատում է խաղաղության հասնելու ուղղությամբ։ Բանակցություններն ընթանում են մեր կողմից պատրաստված փաստաթղթի հիման վրա։ Այժմ մենք խաղաղության գործընթացում դրական միտում ենք տեսնում։ Սահմանների զատումը սկսվել է, ոչ միայն զատումը, այլև սահմանների գծումը։ Ալիևի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովն էլ հայտարարել է, թե իբր Ադրբեջանն է 2 տարի առաջ մեկնարկած խաղաղության գործընթացի նախաձեռնողը, ավելացնելով. Մինչև այժմ խաղաղության հասնելու գործընթացում կարևոր հաջողություններ են գրանցվել։ Հավատում ենք, որ Հայաստանի հետ միասին կկարողանան քաղաքական միջոցներով և համեմատաբար կարճ ժամանակահատվածում հասնել մեր առջև դրված բոլոր նպատակներին։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովն էլ կատարի մայրաքաղաք Դոհայում Արաբական պետությունների լիգայի գործակցության և տնտեսական համաժողովին հայտարարել է, որ Բաքվի կողմից աջակցվող երկկողմ բանակցություններն ուղղված են Հարավային Կովկասում խաղաղության հաստատմանը։ Ի դեպ, Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի և ադրբեջանցի պաշտոնակցի առաջիկա հանդիպումը տեղի կունենա Ղազախստանում։ Հայաստանն ու Ադրբեջանը հաստատել են իրենց մասնակցությունն այդ բանակցություններին, դրանց անցկացման ժամկետը կհայտարարվի ավելի ուշ, ասել է Ղազախստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմար Տոկաևը ողջունել է արտգործնախարարների բանակցություններն Ալմաաթիում անցկացնելու վերաբերյալ Հայաստանի և Ադրբեջանի համաձայնությունը։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ Լուրեր։